Ղարաբարությունը եւ Անձամբ ես հังելենք այն համոզման, որ պատմական Հայաստանը եւ իրական Հայաստանը ոչ միայն համատեղելի չեն, այլ նույնիսկ հաջող լրջագույն սփռնալիքներ են ստեղծում մեկը մյուսի համար։ Իրական Հայաստանի եւ պատմական Հայաստանի միջև սամանազատման գործընթացը շատ ավելի ցավոտ է ընթանում, քանիոր այդ սամանազատումը տեղի է ունենում մեզնից յուրական ճուրի ներսում։ Այս մասին ազգային ժողովում հայտարարել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Հայաստանի Հանրապետության կառավարության 2023 թվականի ծրագրի կատարողականը ներկայացնելիս։ Միան 2022 թվականի սեպտեմբերյան պատերազմից հետո ես Աներբա եւ միանշանակ համոզվեցի, որ Հայաստանի Հանրապետության միջազգային օրենչ ճանաչված տարածքի արձանագրումն է որ կարող է լրացուցիչ եւ որոշիչ ցորձն դառնալ մեր երկրի կարճաժամկետ, միջնաժամկետ եւ երկարաժամկետ անվտանգությունն ապահովելու հարցում։ Եվ այդ պահից փաստացի քաղաքական եւ հոկեբանական մի ցորձնդաց մեկնարկեց, որ կարելի է անվանել ճանամանազատման ցորձ իրական Հայաստանի եւ պատմական Հայաստանի միջեւ։ Իրանական եւ պատմական Հայաստանների միջև ճամանազատման եւ սահմանագծման գործընթացը իմիջայելոց ավելի հեշտ ճի ընթանում, քան Հայաստանի հանրապետության եւ Ադրբեջանի հանրապետության միջև ճամանազատման գործընթացը։ Եթե անկեղծ ասեմ, Իրանական Հայաստանի եւ պատմական Հայաստանի միջև ճամանազատման գործընթացը շատ ավելի ցավոտ է ընթանում, նայв այն պատճառով, որ այդ ճամանազատումը տեղի ունենում մեծնից յուրականջուրի ներսում եւ իհայտ է բերում անսպասելի շերտեր եւ նրբերանգներ Իրանի արտաքին գործերի նախարարությունը memberNameLinkել է ապրիլի 5-ին Բրյուսելում տեղի ունեցած Եվրամիություն-Ամերիկայի միացյալ նախագներ Հայաստան երակողմ հանդիպումը։ Իրանի արտաքին գործերի նախարարության խոսնակ Նասերքանանին պատասխանելով Բրյուսելում կայանալիք հանդիպման մասին հարցին, ասել է, որ Հարավային Կովկասը չպետք է դառնա աշխարհակայական մրցակցության դաշտ։ Նրա խոսքով տարածաշրջանային համագործակցությունը կարևոր է խաղաղության եւ կայունության հաստատման համար։ Այդ դիսկպաճառով կարևոր է օկտագործել տարածաշրջանային ձևաչափերի համա 3 ձևաչափը այս առումով աննրաժեշտ է ամրապնդել խաղաղությունն ու կայունությունը ամրապնդել համագործակցությունը փողշահավի թիմքի վրա նշել է ԱԳՆ ներկայացուցիչը Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը կրկին ապատեղեկություն է տարածել։ Այս մասին հայտ հայտնել են Հայաստանի հանրապետության պաշտպանության նախարարությունից։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունը, թե իհր ապրիլի 9-ին ժամը 16:00-ից 16:50-ն ցած ժամանակահատվածում, Հայաստանի հանրապետության զինված ուժերի իստորաբաժանումները կրակեն բացել։ Սամանագոտու Հարաֆարևմեթյան հայտվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամ չի համապատասխանում իրականությանը։ Այստಾರೆ վերջին Բաքվում տեղի կունենա կրոնական առաջնորդների հանդիպումը, որին Ադրբեջանը ցանկանում է հրավիրել Ամենայն Հայոց Կաթողիկոս Գարեգին II-ին: Այս մասին Ադրբեջանական լրատամիջոցների փոխանցմամբ հայտարարել է Կովկասի մուսուլմանների վարչության նախագահը: Նրա խոսքով կքննարկվի Գարեգին II Կաթողիկոսին հանդիպմանը հրավիրելու հարցը: Ժամանակին ես նրան հրավիրել էի Ադրբեջաննա եկավ մասնակցեց կրոնական կոնֆերանսի, - ասել է Փաշազադեն: Իսրայելի ոստիկանությունը կրկին հերացրել է Կովերի Պարտեզի մուտքի մոտ տեղադրված արկելա պատնեշները։ Իքս-ի իրաջում հայտնել է Փրկեն Գերուսաղեմի հայկական թագամասը նախաձեռնությունը։ Իսրայելի ոստիկանությունը հերթական անգամ կա կանխակալ վերաբերմունք է ցուցաբերում Գերուսաղեմի հայի համայնքի նկատմամբ։ Գերուսաղեմի շրջանային դատարանում ընդառնում է երկու գործ, եւ իսրայելական ոստիկանությունը փորձում է փաստերը փոխել տեղում։ Դա անընդունելի է եւ անօրինական, նշված է նախաձեռնության եջում։ Գիտ հրապար ածնում մոտ քիմոտեղադրված մետաղյա արքելափակոցները։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի մտոչումը Գազայի պատերազմին սխալ է։ Այս մասին հայտարարել է Ամերիկայի միջազգային նախագահ Ջո Բայդենը հրապարակված հարցազրույցում, որում նա կնադատել է Իսրայելի գործողությունները հակամարտությունում։ «Կարծում եմ, որ այն ինչն է անում է սխալ է, ես համաձայն չեմ նման մտոչման հետ», - ասել է Բայդենը։ Բայդենն ավելի վաղ Գազայի հատվածում Իսրայելի ռմբակոծություններն անվանել էր անխտրական, իսկ նրա ռազմական գործողությունները չափից դուրս։ Պաղեստինյան Համաս արմատական շարժումը հրաժարվում է Գազայի հատվածում Իսրայելի հետ առաջարկված զինադատարի համաձայնագրի ճորճանակում ազատ արձակել 40 ողջ պատանդի։ Իսրայելը պահանջում է, որ արմատականները վերադարձնեն 40 ողջ պատանդին համայն Գազայի հատվածում զինադատարի հաստատելու նոր առաջարկին նշում է Թերթը, սակայն Համասը ասել է, որ այս պահանջը բավարարելու համար պետք է ազատ արձակի իսրայելցի տղամարդ զինվորերին, քանի որ իր մոտ ճունի 40 ողջ տարեց, կին և իգական սեռի զինվոր։ Կիևը նոր հակահարցակման ծրագիր ունի, ասել է Եկրի նախագահ Վլադիմիր Զելենսկին: Այո, մենք ունենք հակահարցակման ծրագիր, ասել ենա: Միաժամանակ ընդգծել է, որ հարցակողական գործողության համար Ուկրաինային անհրաժեշտ է առաջադեմ սպառազինության համակարգեր՝ օտարերկրյա գործընկերներից, այդ թվում Ամերիկայի Միացյալ Նահանգներից: Նա հույս է հայտնել, որ Կիևը կստանա ժամանակակից տեխնոլոգիաներ նորագույն զինատեսակների արտադրության համար: Ուկրաինայի βέρչին հակահարցումը սկսվել է 2023 թվականի հունիսի

2014 թվականից ի վեր Ամերիկայի Միացյալ Նահանգները արդեն 300 միլիարդ դոլար է ծախսել Գիևի գารիքների համար, իսկ ամեն նոր ակտառվածքով ավելի քան 80 հազար դոլար է ուղարկում Ուկրաինա, ինչպես ճերեկացնում է Ռիանովստին, այդ մասին հայտնել է Ալաբամայի ցանրապետական սենատոր Թոմի Թուբերվիլը։ 2014 թվականից ի վեր մենք 300 միլիարդ դոլար ենք ծախսել Ուկրաինայի ոմասելենա։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պաշտանության փոխնախարար Մայքլ Մակորդը, ով նույնպես ներկայ է եղել լսու rats gumara chapazants mets e. MacChord-ը նշել է, որ Կիևը մի քանի տարիների ընթացքում Ամերիկայի միջազգային աղերից ստացել է 300 միլիոն դոլար, նույնիսկ ոչ մի չի հակամարտության սրումը, եւ միայն վերջին 2 տարում ստացել է 40 միլիարդ դոլար։ Ճապոնիայի վարչապետը Պետականայցով գտնվում է Ամերիկայի միջազգային աղներում, որպես պաշտոնական նվեր Ամերիկայի միջազգային աղների նախագահը եւ առաջին տիկինը Ճապոնիայի վարչապետին եւ նրա տիկնոջը մատուցել են Զերագորդ Սեգանիք Seven Guysy Fight-ից հուշատախտակով, որը ստեղծվել է Փենսիլվ հանգում։ Բացի այդ, Բայդենը Կիսիդային նվիրել է շրջանակված վիմագրություն եւ երկու վինիլային սկավառակ Բիլի Ջոելի ինքնագրով, ինչպես նաեւ ամերիկյան հանրահայտ իրաժիշտների վինիլային սկավառակների հավաքածու։ Օրենբուրգի սամաներում Ուրալ գետի մակարդակը բարձրացել է ըստ վերջին տվյալների 81 սանտիմետրով ավելի, քան 978-ի, քաղաքում հերեղվել է ավելի քան 300 տոննային տտեսություն։ Հիդրոլոգները կանխատեսում են Ուրալի մակարդակի բարձրացում եւս 30-ից 70 սանտիմետրով առաջիկա օրերին։ Հայաստանն այն երկրների շարքում է, որոնց 2021 թվականից հետո մի քանի անգամ ավելացրել են Կոշիկի արտահանումը Ռուսաստան։ Մատակարարումների ցավը աճել է 11 անգամ ու կազմել 33 միլիոն դոլար։ Նշվում է, որ անցյալ տարի Ռուսաստան Կոշիկի արտահանման առաչատը Չինաստանն է 3.4 միլիարդ դոլարի մատակարարումներով, բացի այդ առաչատար երյակում են Իտալիան և Թուրքիան։ Ռուսաստան Կոշիկի առաչատար մատակարարումների հنگյակը իզրափակել են Լեհաստանը եւ Լատվիան, համապատասխանաբար Գրեթե 151 միլիոն դոլարի արտահանմամբ Շրջակա միջավայրի նախարարության էկոպարեկային ծառայության աշխատակիցները Սևանալը Ճիճ ապորինի տեղադրված 126 գետնavorsi չեն դուրս բերել։ Կանխարգելիչ ստուգիչ միջոցառումներն իրականացվել են ապրիլին 9-ին Սևան համայնքին հարող ապահովամերց հատվածում, ընդհանուր առմամբ 78 խեցգետին ողջ վիճակում բաց է թողնվել լիճ ասված է հաղորդագրությունում։ Իրականացվող կանխարգելիչ ստուգիչ միջոցառումները կրում են շարունակական բնույթ։ Ազգեն Ժողովի քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավորը հայտնեց, թե Ռուսաստանը չի ողնում Հայաստանում արտադրված կատնամթերքը արտահանել Ռուսաստան։ Սիսակ Գաբրիելյանի ձևակերպում, սակայն ռուսական կատնամթերքը ներմուծվում է Հայաստան։ Ես չեմ սխալվում, մոտ 5-6 ամիս առաջ են արաջել անք թվում համագեն ուղարկել եկել են տնտեսական նախարարություն, հանդիպել են։ Խնդրեմ, այդ մասին ընդցակտակ, որովհետև ինքա ամեն օր որ, որ մտնում եք խանութներ, տեսնում եք, որ հայկական արտադրանքը ցած գնալով նվազում է այն շուկան որով որ մեզ արկել է լա որ ընդ այդ ապրանք ներմուծենք իրաց ապրանքը մեր այսպես վաճառա ցեղաններին դրվածա մաստագետը հայտնեց որ ռուսաստանի դաշնությունը խստացրել է այլ երկրից ֆիրմային ապրանքի ներգրումը եթե արտադրանքը տվյալ դեպքում կատնամթերքը ԵԱՏՄ ռեգիստրով գրանցված չէ ռուսաստանը սկսեց խստացնել որ պեսի վերա արտադը ամբող կատնամթերքը կանխվի եւ վերարտադրող կապիտալի ինքնաթերքի վրա հասկողությունը ուժեղացնելուց հետո, քանի որ Հայաստանում կովերի գլխականակը բավականաչափ ակասել են եւ տեղական ապրանք արտադրանքը հազիվ կարողանում է բավարել տեղական շուկայը, բնականաբար արտահանումը հասել է մինիմումի Հաստատվել է, թե անցած տարի ընդհանուր փակվել էր կատնամդերքի ներմուծումը Ռուսաստան։ Սակայն հետوبանակցությունների արդյունքում խստացված լաբորատոր հսկողություն սահմանվելz եւ կատնամդեր կարտադրող հայկական 3-4 ընկերություն կարողացան ապրանք արտահանել Ռուսաստան։ Դեռ անցած տարի Ռոսսելխոզնաձորը հայտնել էր, թե հայկական կատնամդերքիի մասնավորապես սպաների արտադրության մեջ իրանական հումք մասնավորապես սերուցք է կիրառվում։ Դա էր պատճառը հանդեսացել, որ հայկական ապրանքի մուտքը Ռուսաստանի դաշնությունն արգելվել էր։ Ռուսական կողմը հայտնել է, թե միայն հայկական հումքով պատրաստված արտադրանք են իրենք թույլատրում, որ ներմուծվի Ռուսաստան։ Կարակի բաները արտադրության մեջ օգտագործում են իրանական հումք, եւ այդ իրանական ֆիրմաները գրանցված չեն ԵԱՏՄ պետ ռեգիստրում։ Որի պայճառով չգրանցված պետ ռեգիստրում չգրանցված արտադրանքի ներկրումը VIA-տոմի կանոնակարգով Ռուսաստանի օրենքով արգելվում է։ Կատնամթեր կարդադրող եւս 10 հայկական ընկերությունների մասով են ռուսական կողմը քննարկում եւ ուսումնասիրում են ներկայացված փաստաթղթերը դրանց եւս ներմուծման թույլտվություն տալու համար։ հորդահայ բռնկվել Արտաշեսյան փողոցի 89-ի հասցեում գտնվող Զեթի նախկին գործարանի երրորդ հարկտանիքում Սկզբում գրագիտ են պայքարել են գործարանի աշխատակիցները, որի արդյունքում գրագիտ առաջումը կանխվել է։ Գործարանը պատկանում է ազգային ժողովի նախկին աջակմամով գործարար Սամվել Ալեքսանյանին։ Հرمانել են մի քանի հրշեջ փրկարարական ջոկատներ ու ավտոսանդուղք։ Ինչպես նաև հատուկ փրկարարական աշխատանքների կենտրոնի հերթապահում ն ու ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի օպերատիվ խումբը։ Հրշեջների աշխատանքը տեղում ղեկավարել են Երևանի փրկարարվարչության պետն ու տեղակալը։ Տեղում հայտարարվել է հրդեհի վտանգավորության բիսմեկ աստիճան։ Հրշեջները մարել են գրակավորից հետո իրականացրել են հետախուզական աշխատանքներ օջախները հայտնաբերելու համար։ Օպերատիվ ընгорցել ոստիկանության Պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի առաջին գումարտակի երկրորդ վարshiftի པարեկները Երևանի շտապօգնության բժիշկների հերթապահ 1 բրիգադը եւ Գազպրոմ Արմենիա Երևանի ԳԳՄ-ի աշխատակիցները հարձեի պատճառը բարձվում է Այս կադրերը նկարահանվել են 2023 թվականի մարտին։ Գյումրու մաքսատան մոտ գոյացած ներկրվող մեքենաներով բեռնված բեռնատարների բազմակիլոմետրանոց հերթը հիշում են շատերը։ Մեկ տարի անց արդեն պատկերը կտրուկ փոխվել է։ Ներկրվող մեքենաների թիվը 4-ից 5 անգամ նվազել է։ Բողոքում են ավտոներկրողներն ու հիշեցնում, նրանց մի մասը խոշոր հարկատու էր համարվում։ Այսօր արդեն շատ ընկերություններ փակվել են բարձ բանա որ մի հատ գյումրիել գնացիք այտես թե քանի կոնտեյներ կանգնած որովհար մեջ 2-3 հատ կոնտեյներ լինի ես ամբողջ հայաստանում թե չէ խնդիրը սկսվեց օգոստոսի 1-ից հետո ռուսաստանը որոշեց որ մեծ մոտորով ավտոները թողելoya իրա մոտ ներմուծվել բartzը դուրքաչափերը օտելսբորի գիննél մեծ մոտորների դեպքում 1.200.000-ից սկսված, միջև 1.600.000 ռուբլի։ 2023 թվականի հոկտեմբերից այս Կարխավորումը սկսեց տարածվել բոլոր մեքենաների վրա։ Ասում է զրուցակիցը ու խոսում ապրիլի 1-ից ուժի մեջ մտած փոփոխությունների մասին։ Ըստ այդմ արդեն գործում է ԵԱՏՄ երկրներից ավտոմեքենաների Ռուսաստան ներգրման վճարի չափի հաշվարկման նոր համակարգ։ Ներմուծվող տրանսպորտային միջոցների մաքսային արժեքի նվազեցման պատճառով դերավճարված հարկերն ու տուրքերը հաշվի կառնվեն, որ այս յուրաքանչյուր մեքենայի ներմուծման համար վճարվող մաքսազերծվան վճարի մաս։ Բոլոր ավտոները իր երկիրից հենց մտնում են բացին այսինքն որ ուտիլիզբոր պետք է մուծեն, որը ամենավատակով դեպքում կազմումա 4-5000 դոլար ու միջի 1.6 միլիոն ռուբլի կամ 16000 դոլար։ Բացի դրանից էլ պիտի ռաստամոշկան։ Նախկինի համեմատ նաև էլեկտրական մեքենաներ ունեն, ապա ենթակա օքսոզերսման եւ իհարկե քوطանները որոնք սահմանել է Հայաստանի Հանրապետությունը դրան կարող են գործել բայց արդեն հայաստանի կառավարությունը պետք է որոշի դրան աջակցություն լինելու թե ոչ Իդեպ նույն կարգավորմամբ ԳԵԱՏՄ երկրներից ներմուծվող էլեկտրական շարժիչով ավտոմեքենաների մաքսազերծման ընթացակարգն անպայման պետք է իրականացվի Ռուսաստանի Դաշնության տարածքում։ Ըստ հիմնավորման փոփոխությունը թույլ կտա հավասար պայմաններ ստեղծել բոլոր քաղաքացիների եւ ընկերությունների համար։ Բանն այնն է, որ օրինակ որ Ղրղզստանից ավտոմեքենաների ներմուծումը գրավիչ է իրավաբանական եւ ֆիզիկական անձանց համար մաքսազերծմանoverlineնպաստ պայմանների հաշվին։ Ռուսաստանի Դաշնությունում եւ Ղրղզստանում մեքենաների մաքսազերծ գործման տարբերությունը կարող է կազմել 1.5-ից 2 միլիոն ռուբլի։ Փոփոխության արդյունքում մեքենաների թանկացումը ֆորցագիտական դաշտում չեն ծածարում, ամեն ինչ կախված է նրանից, թե երկրների ներսում ի՞նչ կարգավորումներ կգործեն։